JavaScript 0.0 օր մաստերկլաս կուրսը շարունակվում է։ Կապի մեջ է բլոգեր Հովհան Վարդանյանը։ Հիմա ժամանակն է, նենց անենք, որ եթե սա լցվել է եւ փոխվել է հաջորդ նկարը, սա ասենց լցված պետքա չմնա։ Չեղարկվի սենց, ասած դառնա զավասկոյ վիճակի։ Մենակ պետքա սենց լցվող գույնով լինի ընթացիկ երրորդը, որը որ հիմա աշխատում է, որ ստորին որ հիմա ընթանում է։ Ոնց կարելի է դա ռեալիզացնել։ Երբ որ պայմանով ստուգվում է, որ հա, գրադը լցվել է 100-ի տակ, երբ որ սա տեղի է ունենում, սա նույնպես ես ասում եմ, որ այս children-ների վրա ինչ արվել, չի արվել, դա չեղարկվում է, background-ի մասին է խոսքը։ Այսինքն սա ես կդնեմ հիմա ստեղից, կգրեմ arrive from կամ այն մյուս տարբերակներից որևէ մեկով, էական չի։ Ահա, սա դարավ սովորական զանգված, հիմա for-ի-չով կպտտվեմ բոլորի վրա, ահա, մի տողով է փորձում եմ հենց գրել, էլ չեմ բացում, բլոկ չեմ դնում այսենց, տողադարձ կլնի, բայց դա ոչինչ, սա համարվում է մեկա մի տող, ուղակի տարածքը կարճ է և տողադարձվում է, այդ հեմի ստայլը հավասար է նալի, եկեք ստուգենք էսենց, գնում է երկրորդը, նայում ենք սրան, ահա, եւ տենում ենք փաստորեն չեղարկվում է ամբողջը, այս կոդը նշանակում է թող չեղարկվի բոլորինը, մենք թափթազած ցիկլով ֆռացել ենք, չէ՞, չեղարկվում է բոլորի ստայլը, եւ ինչ է ստացվում, n1-ը հենց current index-երորդի background-ը աշխատում է արդեն այս ձևով, ստացվում է սաղինը չեղարկվում է, կոնկրետ այդ 1-ինը current թիվը հենց այդ ինդեքսի տակի երևույթինի բեքգրաունդը սկսում է գրադով աշխատել։ Մի խոսքով հենց այդ n-ը ինչ որ մեզ պետք էր։ Այսքանը լուծեցին, ընտիրա։ Հաջորդ հիմա իրավիճակը, մեզ պետք է անենց անել, եթե core-ը գա կհասնի finish, հա, length-ին sense ասած կհասնի, ապա պետք է ինքը վերադառնալ 0-ական կետով աշխատանքի։ Թե չէ error-ներ կարա, ստեղից արդեն գա։ Պարզ երևում է։ Դրա համար գրվում է պայման, ես այստեղից կանեմ, մինչև էլի տեղադրումը մի տողանի ձևով։ Քուրը, եթե այնքան է աճը, որ հավասարվել է սլայդերի children-ի երկարությանը, ապա քուրը ուզում եմ թռնի ամենասկիզ 0, ելս ոչ մի բան։ Հասկանում եք արդեն, սա ինչ է նշանակում։ Գերազանց հասկանում եք։ Ստուգենք։ Ահա, եվ տենում ենք հրաշալի աշխատեց, նորից նույն բաները կրկնվում են, եվ ես մեկ անգամ կսպասեմ, դե, ստացվում է մենք սա իդեալական լուծել ենք, ստե ոչ մի արտարոս բան չկար, ոչ մի բար բան չկար, և կարող ենք շարժվել առաջ փաստորեն, ընենց անենք, որ եթե սեղմել ենք ստեղ առաջ էթաստորին, եթե սեղմել ենք ստեղ հետ էթաստորին, ոնց ենք բա դա անելու։ Ինչպես հասկանում եք, չկա կոճակներ, այն ժամանակ սլայդեր, որ սարքում էին, գոնե կար առաջ կոճակ, կար հետ կոճակ, բայց ստե ոչ մի բան չկա։ Վարության տեսքով կարող եք փորձել ինքնուրույն, իսկ ես հիմա դա լուծում եմ հետևյալ կերպ։ Տեսեք, սլայդերը ընդհանուր մեծն է, ես հիմա կգրեմ on click այս սլայդերի վրա, գալիս եմ ներքև, գրում եմ սլայդեր, on click, սա նշանակում է, երբ որ այս մեծ երևույթի վրա մարկ կսեղմի, բայց ինձ ուղակի click պեչի միատի վրա, ինձ պետք է աջ մասը սեղմեմ ուրիշ բան լինի, ձախ մասը ուրիշ բան,
ուրեմն ես էկրանը բաժանում եմ երկու մասի։ Հիմա նայեք, slider-ի offset width-ը ինչ է իրանից ներկայացնում։ Ամբողջ տարածքը, չէ՞, տվյալ div-ի ամբողջ տարածքն է 1440։ Ուրեմն ես հիմա պետք է կարողանամ այս մկնիկի կոորդինատին գտնելով հասկացնեմ բրաուզերին, որ եթե սեղմել եմ կեսից աջ կամ կեսից ձախ, հա, նայեք ոնց կարելի է դա անել։ Եթե ես սա հենց հիմա բաժանեմ երկուսի, եղավ այսքան, այսինքն մեջտեղի թիվը։ Եթե ես հիմա ստե փոխանցեմ event parameter-ը ու պայմանով գրեմ, որ եթե y-ի x-ը ավելի մեծ է այս թվից, ինչ է նշանակում, որ մենք սեղմել ենք այդ 720-ից այս կողմ, այսինքն աջ, չէ՞, թո այս դեպքում օրինակ alert անի աջ, else alert անի ձախ։ Ստուգենք, համոզվենք, որ եղել է։ Սեղմում եմ այս հատվածը աջ, այս հատվածը ձախ։ Տեսնում եք, մենք կարողացել ենք այսպիսով բաժանել երկու մասերի էկրանը, աջ և ձախ հատվածներին։ Օքեյ, այսիկի առասնենք և կգրենք ավելի ճշգրիտ և պետքական կոդեր այստեղ։ Ինչ ենք անում, եկեք հասկանանք։ Մեզ պետք է քուրը էլի աճի, նույն սկզբունքով, չեղարկում, գրադը, մի խոսքով, կարծես այս կոդերը մեզ պետք է։ Ես կդնեմ, ուրեմն առաջ գնալուց քուրը առաջ է աթում, հետեթալուց քուրը հետ է աթում, եսի տրամաբանական էր։ Գրադի պահը 0-ով անպայման, այսինքն կապ չունի որ ուղղությամ վրա է գնացել, աջ թե ձախ, մեկա գրադը պետք է լինի 0։ Դրա համար ես չեմ դնում այս սրանց մեջ երկու անգամ, այլ մի հատ դնում եմ ընդհանուր։ Կապ չունի, սեղմել ենք, գրադը թռնում է 0-ի։ Այսքանը ստուգեմ, նայեք։ Օպա, թռնում է այստեղ, տենում ենք առաջ է աթում և հետ է աթում, այսքանը իդեալական է, բայց սրանց հետքերը մնում ասենց դեֆեկտավոր, դա էլ ես նույն ձև պետք է լուծել։ Մենք պետք է ասենք, որ բոլոր այդ երեխեքի վրա ֆրում ենք և իրանց թայլը դարձնում ենք նալ, դա նույնպես դնում եմ ստեղից, ստուգում եմ, լցվել է, ուշարություն ենք դարձնում, սեղմում եմ, օպա, չեղարկվեց դա և սա է արդեն լցվում, չեղարկվեց, դա է լցվում, կսպասեմ ես մեկը թող ավտոմատ է թա առաջ, ահա, հետ եմ գալիս, տենում ենք սա իդեալական աշխատում է, տեսնում ենք իդեալական ամբողջ աշխատում է, սպասենք մի հատ էս հատվածը տեսնենք, եթե ավարտվում է ինչ է տեղի ունենում, պայմանը գրված է ինտերվալի մեջ, պետք է դա նորմալ աշխատի, ահա, ստացվում է մենք այս կլիկի միջոցով կարողացանք որոշել, եթե աջ ենք սեղմել, ավելացնում ենք քուրին, ձախ ենք սեղմել, պակասացնում ենք քուրին, այսքան բան, սրանք է չեղարկման կոդերն է, քանի որ ստե պայման արդեն գրված է քուրը, եթե հասել է length-ին ինչ լինի, ապա արդեն նորմալ ամբողջը կարողացավ աշխատել։ Ստեղ ահա, error գոյացավ, եկեք դրանով արդեն զբաղվենք։ Ուրեմն երբ որ մենք այսենց հետ գնացինք, ահա, տենում ենք սենց խնդիր, որովհետև ինքը մինուս մեկի հասավ, այն ժամանակ այդ խնդիրը չկար, դրա համար պայման գրված չէր, իսկ հիմա արդեն կարիքը կա, քուրը հավասար է children-ի length-ին, քուրը թռնում է 0-ի տակ, պետք է մի հատ գրենք, else if քուրը փոքր է 0-ից, այդ դեպքում մեզ պետք է քուրը վերագրվի slider-ի children-ի երկարությամբ հանած 1, սրանց նույնպես գերազանց ծանոթ եք, ինչ նշանակում, էլ ձևական ոչ մի բան, ստուգում եմ, հետ եմ աթում և ահա տենում ենք եկանք այս հատվածը, դե ստացվում է, որ այս slider-ը, Instagram story slider-ը մենք արդեն գերազանց պատրաստեցինք, վերջացրեցինք և հաջորդ վիդեոդասից սկսվում է ամենամասշտաբային նախագիծը, մեգա նախագիծ, որտեղ օգտագործվելու է JavaScript-ի ողջ գիտելիքները,
Այո, ինչ սովորել ենք, կարելի ասել մեջը օգտագործելու ենք, նաև էլի որոշակի նոր դետալներ, միջոցներ, հնարավորություններ տեղում սովորացնելու եմ։ Ամենահետաքրքիրը իրականում դեռ առջևում է։ Բաժնորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, սա JavaScript 02-ը or Masterclass, երկրի թիվ 1 JavaScript կուրսն է, դասերը փոխանցեք անխտիր բոլորին, դասը վարում էր բլոգեր Հովո Վարդանյանը, կհանդիպենք իմ հաջորդ վիդեո դասում։